Գրիգոր Նարեկացի, Մատյան Ողբերգության, Բան ԼԶ, Սրտի խորքերից խոսք Աստուծո հետ. Որքան էլ շատ լինեն մեղքերս, շնորհիդ փրկարար արդյունքներն անթիվ, և հանդիսադրումն այն չարչարանքների, որոնք հանձն առար, գերազանցում են նրանց միշտ իրենց առավելությամբ. Հոգիներն համայն իր մեջ ամփոփող աչը տարարչագործ մահվան գործիքի խաչի նշանի վրա գամեցիր, որպեսզի կամքիդ դեմ երկարող ձեռքս թուլացնես, համընթաց քո զույգ ոտքերը տազատարար իմ անսանձության պատճառով պատճառանի փայտին կպցրիր, որպեսզի զսպես դու գթացաբար վայրագությունը փախչող թշվառիս, չհրամայեցիր, որ կորնյալ գագաթը կրփողների ձեռքը գոսանար, դու որ քարերի կարծրությունը ճեղքեցիր, որպեսզի այդ օրինակով և ինձ ներելդ կանխավավետես, քեզ խոստովանված աստծուդ կանող անպիտաններին չսպառնացիր, դու որ առուսյակը մտնացրիր, որ մահացածիս բարությամբ հանդերձ հանգիստ ճնորհես, հայհոյիչների չարախոս բերանը չչորացրիր, դու որ լուսնի պատկերը արյան երանգով գունավորեցիր, որպեսի քեզ գովելու համար անհամարձակ լեզու զորացնես, չսաստեցիր քեզ նախատողների մոլեգնությունը, դու որ տարերքն անգամ սասանեցիր, որպեսի թշվար գլուխս կթությանը տոծումով յուղես, քեզ մոլորեցուցիչ անվանող աստվածասպանների ծնոտների հոդվածներն իրարից բաժանելով չխախտեցիր, դու որ քարերի կարծրությունը ճեղքեցիր, որպեսի բարուց դատարկ իմ հոգին ընդունայնության հոժարությունից հանդարտեցնես, պահապանների սրերը իրենց ընդերքը չմխեցիր, դու որ օձի որովայնը հողի վրա սողալուն մատնեցիր, որպեսի ոսկորներն իմ տառապյալ մարմնի իբր գանձարանում պահված հարության կենացն արժանացնես, երբ կենթանակիր քո գերեզմանի տապանաքարը կնքում էին, նրանց տեղնուտեղը թիկունքի վրա պարկեցնելով երկրի անդունդները չսուզեցիր, որպեսի հոգուստ ապանակի մեջ լույսիտ նշխարը հանգչեցնես, երբ քեզ կորած և իբրև երկրավոր մարմին գողացված էին համբավում, դու համայնաջինջ և սպարսպուրջ կրճատեցիր նրանց սերունդները, որպեսի և ինձ բարուն հետևող հիշատակվելու անարժանիս իսկ անկորուստ կերպով անվնասելի փրկվածներին մասնակից դարձնես, երբ ուրացողները մոլեգնաբար որպես մատնության անարգ գրավական քոհոր տաճարի գանձարանից մաս էին հանում, կաշարք տալով արծատ կրկնակապեն, չդարձրիր նրանց դուքարե արձան, նման Մովաբի տատին պատահած այն հին հարվածի, որպեսի և ինձ հաստատությանս մեջ վրիպյալիս և մահվան իշխանությանը վաճառվածիս թշվառ արյամբ կոփրկելով հաստատուն վեմիդ վրա կառուցես, օրհնյալ ես կրկին, օրհնյալ վերստին, ամեն ինչի մեջ միշտ օրհնաբանված հավիտյանս հավիտենից, ամեն։